Ես ամենագունավոր տարիները, ամենահետաքրքիրը ես անց եմ կացրել հենց Թաղոտում։ Ինձ համար իմ կյանքի ուրախ ամեն ինչը կապված է հենց Թաղոտի հետ։ Կյանքը այնտեղ շատ հետաքրքիր էր անցնում ամեն ինչով, այնտեղ կյանքը լրիվ ուրիշ ձևի էր։ Հավատա, բայց ընտրովի մարդիկ էին ապրում մեր գյուղում։ Չկար մեկը մյուսին քննադատելը, խոսելը կամ չգիտեմ վիրավորելը, բոլորը միասին համերաշխ ապրում էին։ Չկար իմը եւ քոնը, կար բոլորինս։ Բոլորս մեկ, այսպես ասած, մեծ ընտանիք էինք։ Թաղոտում մենք մեր տոները լրիվ ուրիշ կերպ էինք անցկացնում, այն ուներ իր յուրահատուկ առանձնահատկությունները։ Զատիկի տոնը մենք բոլոր երեխաներով, գյուղի բոլոր երեխաներով հավաքվում էինք։ Հետո ունեինք մեզ խնձորի այգի, հավաքվում էինք այնտեղ ձվերով և կռվում էինք։ Ձուն հաղթողը նա բոլոր գյուղում բոլորին հայտարարում էր, որ վերջ, ես եմ հաղթել, բոլորին հաղթել եմ ես մեր հավն ուժեղը։ Ընկերուհիս խնձորի այգում էինք, որոշեցինք, տեսանք խնձորի ծար, որը այսպես ասած շատ ճոխ էր խնձորներով, որոշեցինք բարձրանալ, ընկերուհիս մի քիչ չաղ էր, հնարավորություն չուներ բարձրանալու, որոշեցի, որ հենց ես պետք է բարձրանամ խնձորի ծառը։ Ծար բարձրանալուն պես ձայներ լսեցինք, և երբ արդեն տեսանելի եղավ, հասկացանք, որ մեր տնորենն է, և ընկերուհիս ինձ ասում է, «Մարիա, գիտես, տնորենի ծառն ենք բարձրացրել»։ Մոտենում եմ, ես փորձում եմ ծառի վրա թաքնվել, իսկ ընկերուհիս փախչում եմ։ Տնորենը մոտիկանում ասում է, «Կերեք, մի ամաչեք, ուտելուց չեն ամաչում»։ Ֆուտբոլի դաշտ ունեինք մենք, որտեղ հավաքվում էինք երեկոյան ժամերին և աղջիկներով, տղաներով ֆուտբոլ էինք խաղում։ Ամառը ես չէի սիրում անցկացնել ուրիշ տեղերում, թեկուզ քաղաքներում։ Ամառ անց էինք կացնում գյուղում, քաղաքից նույնիսկ մարդիկ էին գալիս մեզ հետ հետաքրքիր ժամանակներ անցկացնելու։ Ունեինք բազում տեսարժան վայրեր, սարերում, ինչու՞ չէ, նաև ունեինք աղբյուրներ, որտեղ հիմնականում մեր հանգիստն էինք անցկացնում և հետաքրքիր ամեն ինչը։ Գյուղի ինձ համար ամենաառանձնահատուկ եղանակն այսպես ասած աշունն էր, սակայն ձմեռն էլ իր առանձնահատկությունները ուներ և հետաքրքրությունները։ Մենք այգիներ ունեինք և հետաքրքիր այսպես ասած պիկնիկներ և ինչու չէ նաև խաղեր էին կազմակերպում հենց այդ այգիներում, աշունը, տերևաթափն, ամեն ինչ այնտեղ ուրիշ էր։ Սիրում էինք տերևներ հավաքել, ինչ-որ հետաքրքիր բաներ պատրաստել դպրոցում և առօրյայում։ Հիշում եմ, երբ մենք մեր հարևան երեխաների հետ, երեքը մենք էինք, երեքը նրանք։ Հիշում եմ, որ պայմանավորվում էինք և դուրս էինք գալիս հենց մեր բակում ֆուտբոլ խաղալու, բաժանվում էինք այսպես ասած ընտանիքի երեխաներով և ֆուտբոլ էինք խաղում, սակայն վերջում պարտվող թիմը, եթե պարտվում ենք մենք, եղբայրս ահավոր բարկանում էր և ասում, ինչու պարտվեցինք, իսկ երբ պարտվում էր մյուս իմ ընկերները, հենց նրանց եղբայրն է նրանց վրա բարկանում, ինչու պարտվեցինք ձեր պատճառով ֆուտբոլը։ Իրականում նոր տարին այլ կերպ էր ինձ համար, լրիվ այլ կերպ էր, ես չեմ տեսնում այն նոր տարին, որը մենք անց էինք կացնում գյուղում։ Ամեն ինչ շատ հետաքրքիր էր, մեծ բանաստեղծություններ էին բաժանում, երգում էինք, պարում էինք, ով ինչ այսպես ասած արվեստի մարդ էր, իրենը ներկայացնում էր հենց նոր տարում, ընտրում էինք այսպես ասած թաքուն, ձմեռ պապ և ձյունանուշ,
vor երեխաներին ուրախացնում էին, լինում էր դեպքեր, երբ երեխաները հասկանում էին, թե ով է Ձմեռ պապը եւ Ձինանուշը, եւ հենց նոր տարվա այդ ամենի առիթի ժամանակ նրանք ասում են, մենք գիտենք, թե ով է, սա Ձմեռ պապը չէ կամ Ձինանուշը չէ։ Պարկած էինք ուղակի, արթուն էինք, սակայն պարկած։ Ինչ որ ձայներ էինք լսում, սակայն բանից անտեղյակ, ես ու քույրս պարկած էինք, մայրս քիչ լացակումած մոտենում է մեզ եւ ասում է, որ արթնացեք եւ հագնվեք։ Մենք հարցնում ենք, թե ինչ է պատահել, սակայն ասում է հագնվեք եւ եկեք հյուրասենյակ։ Հյուրասենյակ հասնելուն պես մայրս ասում է, որ կարծես թե պատերազմ է սկսվել։ Իրականում իմ ապրումները լրիվ ուրիշ կերպ էին եւ ոչ միայն իմը, քանի որ եղբայրս զինծառայող էր եւ նորեր անցեր ծառայության։ Ծառայում էր ամենավատ կետերից մեկում, Ջաբրայիլում։ Հավաքվում ենք նստում, հայրը զանգում եւ ասում է, որ իրոք պատերազմ է, սակայն վտանգավոր ոչինչ չկա, որովհետեւ չէինք պատկերացնում, թե ինչ պատերազմ է։ Արդյոք այդ կերպ է լինելու, թե ոչ։ Հավաքվում ենք բոլորով, գյուղում դուրս են գալիս բոլորը, հավաքվում, սակայն մեզ չէին թողնում։ Մենք ուղակի նստած եւ սպասում էինք, բոլորս մեկ բանի էինք սպասում, իսկ ես հիմնականում եղբորս զանգին էի սպասում, քանի որ նա չէր զանգել մեզ։ Չգիտեինք, որ այդքան լայնամասշտաբ է եւ լինելու է այն, որ ես չեմ կարողանալու, լքելու եմ եւ չեմ վերադառնալու։ Իսկ ինչ վերաբերվում է գյուղից դուրս գալուն, դա դեր է ունեցել սեպտեմբերի 29-ին, երեկոյան 7:30-ի կողմերը, մենք գյուղապետը գալիս եւ ասում է, որ պետք է երեխաները, գոնե երեխաները դուրս գան գյուղից, սակայն մենք ես ցանկություն չունեի, չէի պատկերացնում, մտածում էի, դե 1-2 օր է կանցնի էլի։ Երեկոյան ժամը 8:30-ին հայրս բարկանում եւ ասում է, որ պետք է իրոք դուրս գանք։ Ձայների տակ, անոթաչու սարքերի ձայները, պայթումները, հավաքվում ենք շատ, ինձ հետ ոչինչ չեմ վերցնում, կարելի ասել։ Հեռախոսի լույսով ընդամենը վերցնում եմ դպրոցական պայուսակս, իմ հագուստով դուրս եմ գալիս։ Հայրս մեզ տանում է իմ հորեղբոր երեխաների հետ, մեզ տանում է Խծաբերդ գյուղ, Հադրութի շրջանում էլի։ Դե այնտեղ մնալուց հետո մի քանի օր անց ասում են, որ պետք է արդեն գնանք դեպի Հայաստան, որովհետև իրաք վիճակն այդքան էլ լավ չէ։ Խծաբերդում մնացել եմ երևի 3-4 օր, ես ամեն ինչ կարելի ասել տեսել եմ։ Այնտեղ հավաքվում էինք, ամենադժվարը ես հենց տեսել եմ Խծաբերդում, շատ բնակվում էինք մորս, մնում էինք ժամանակավոր մայրիկից մորաքրոջ տանը։ Այնտեղ կային շատ նրանց բոլոր երեխաները, հիմնականում բոլորը հավաքվել եւ այնտեղ էին։ Ժամերով գնում էինք դպրոց, գյուղի դպրոց, եւ ժամով հեռուստացույց էինք նայում լուրերից ինչ-որ մի բան հասկանալու համար, բայց այնպես չէ, թե ասենք այնտեղ ամեն ինչ հանգիստ էր, ձայները կային, անհանգստությունը կար։ Ծաբերտից հետո մենք գիշերը էլի ժամը 11:00-ից երևի կոնկրետ չեմ հիշի։ Գնում ենք Գորիս, քաղաք Գորիս։ Մորաքրոջս տղան այնտեղ էր, տուն ուներ։ Գնում ենք Գորիս եւ Գորիսում մի քանի օր մնում ենք իրենց տանը, էլի շատ ընտանիքներով, մեզ հետ էր նաեւ քույրս, ով հղի էր եւ նաեւ ուներ իր փոքրիկը, 2 տարեկան։ Իրականում ամեն ինչ շատ բարդ էր։ Եղբայրս զանգեց հենց մորս, հնարավոր չէր խոսել մեզ հետ, ընդամենը մի քանի րոպեով, եւ միայն լսեցինք հետեւյալը. Ես լավ եմ, ամեն ինչ լավ է եւ ամեն ինչ շուտով կավարտվի։ Սպասում էինք զանգի, ամեն կեր փորձում էինք նրա հետ կապ հաստատել, սակայն ամեն ինչ անհնար էր։ Վիճակն ուղակի, այսպես ասած, աննկարագրելի էր։ Սպասում էինք ուղակի զանգի, անծանոթներից էինք լուրերի մանում։ Հայրս երկրորդ կարգի հաշմանդամ էր, սակայն պատերազմի առաջին օրից դիրքերում էր։ Պատերազմի մասին լսել էի, սակայն նույնիսկ մտքովս չէր անցնում, թե ինչ է դա, լսում էի, խառը լսում էի, ամեն մեկից լսում էի, նույնիսկ տատիկիցս, քանի որ պապիկս եւ հորեղբայրս զոհվել են առաջին պատերազմում, լսում էի, սակայն չէի գիտակցում, թե ինչ է դա, սակայն այն չէ լսել եւ զգալ քո մաշկի վրա այդ ամենը։ Լուրերին հետևում էի մի քանի օր, դրանից հետո հասկացա, որ
չպետք է հետևեմ, որովհետև ամեն անգամ ինչ որ սոցիալական էջ, հիմնական ու Facebook-յան էջերը թերթելուց, ամեն մեկի ով ինչ ուներ իր մտքին եւ ով ինչ որ անծանոթից լսում էր, հիմնականում այն տեղադրում էր եւ լսելը քեզ համար ուղակի չգիտեմ, անհնար էր։ Մեր համագյուղացիները հիմնականում թե բոլորը բնակվում են հենց այստեղ, Ստեփանակերտում եւ հարակից գյուղերում են։ Իհարկե, ունեմ ընկերուհիներ, որոնց հետ մինչեւ այսօր եւ ընտանիքներով եք մոտ, եւ մեր առանձնահատուկ ընկերություն ունեն, քանի որ իմ մանկության ամեն մի մասնիկը կապված է հենց իրենց հետ, եւ ես դա չեմ կարող մոռանալ։ Երբ հավաքվում ենք, ամենաառաջինը հիշում ենք գյուղում անցկացրած անհոգ մեր օրերը։ Դրանից հետո մենք խոսում ենք այսպես ապագայով, որ հենց վերադառնանք Հադրութ, մեր գյուղը, Թաղոտ։ Նմալիքը, չգիտեմ, տարբեր բաներ ենք որոշում, որ վերադառնալուց հետո անմիջապես անելու ենք սրանք եւ փոխելու ենք սա, իրագործելու ենք սա եւ ամենակարևորը գնահատելու ենք ունեցածը։ Ես հիմա սովորում եմ բժշկական քոլեջում եւ իմ նպատակն է ավարտել քոլեջը գերազանց, այնուհետեւ ուզում եմ ավարտել Հերացին, որպեսզի Հադրութ վերադառնալուն պես ես որոշել եմ մեծ նպատակ ունեմ, որ պետք է ունենամ հենց իմը եւ պետք է, չգիտեմ, օգնեմ բոլորին, բայց ամենը պետք է իրագործեմ հենց Թաղոտում։ Որոշել եմ, որ պետք է բացեմ իմ բժշկական ինչ որ կենտրոնն, այսպես ասած, հենց Թաղոտում։ Պատերազմից հետո քաղաք վերադառնալուն անմիջապես հետո ճանապարհին ինձ միայն շատ ինձ հետաքրքրում էին միայն այն հարցերը, ինչ պետք է անեմ, ինչով պետք է զբաղվեմ եւ ինչպես պետք է շարունակեմ իմ կյանքը լրիվ այլ միջավայրում։ Քաղաք վերադառնալուն պես նախ խոսեմ քաղաքից, ամեն ինչ այնքան մռայլ էր, որ ես չէի պատկերացնում, որ սա հենց մեր Ստեփանակերտն է։ Այստեղ հասնելուն պես ինձ համար շատ ցավոտ էր այն, որ իմ հայրենիքից ինձ ընդամենը, իմ ծննդավայրից ինձ ընդամենը 1 ժամ է անհրաժեշտ Ստեփանակերտից ծննդավայր հասնելու համար, սակայն ես չունեմ այդ հնարավորությունները, ինձ համար այդ ամեն ինչը շատ անտանելի էր եւ ցավոտ։ Ժամանակի հետ ստիպված էի, որովհետև չեմ կարող, այսպես ասած, պարփակվել եւ ապրել միայն անցյալով։ Իհարկե հիշում եմ, ինձ համար հեշտ չէ ապրել լրիվ այլ միջավայրում, ինչու՞ չէ նաեւ օտարության մեջ։ Հիշելուց հետո ես շատ եմ տխրում, ինչու՞ չէ նաև լացում, սակայն հիշելուց անմիջապես եւ ջերմանում եւ տխրում եմ։ Հիշում եմ ամեն մի պահը եւ ինչու՞ չէ նաև հոգու խորքում ասում եմ, ինչու՞ չգնահատեցի այդ ամենը։ Եվ չէինք գնահատում իրականում, գնահատում էինք, բայց ոչ այն կերպ, ինչպես որ կորցնելուց հետո ենք գնահատում։ Ես աչքիս լույսի պես բահում եմ իմ հագուստը, որով ես լքել եմ Հադրութը եւ այլևս չեմ վերադարձել։ Ունեմ նաեւ մեկ փոքրիկ նոթատետեր, որն ամեն անգամ բացում, խնամքով բացում, թերթում եմ էջերը եւ նորից թողնում եմ իր տեղում։ Գյուղում անցկացրած իմ ամենահետաքրքիր բահերն, այսպես ասած, ես մտցնում եմ նոթատետեր։ Պատերազմից հետո ես չեմ բահում նոթատետեր, որովհետեւ չունեմ այն հետաքրքրությունները, իհարկե չեմ ասում կյանքը կանգի առել ինձ համար, սակայն չի ընդանում այն հույնով, որ ես այդ ամեն ինչը տեղադրեմ իմ նոթատետրում կամ գրեմ այդ հուշերը։ Հենց վերադարձա գյուղ, այն ամենը, ինչ ինձ համար հետաքրքիր էր, կարևոր էր, ես նորից մտցնելու եմ իմ նոթատետրը։